Գտնվում ենք ազգային ժողովում։ Սխալ ասացի, գտնվում ենք ազգային ժողովի դիմացի հատվածում, Բաղրամյան պողոտա, որտեղ ունենք գրասենյակային տարածք, մեծ, ընդարձակ 260 քառակուսի մասին։ Իմիջիայլոց ասեմ, որ այս տարածքը ունի հատուկ վերելակ, որը ներքևից բարձրանում է երրորդ հարկ ձեր աշխատասենյակ։ Հեսա ցույց կտամ, գնացինք։ Ամենակարևոր առանձնահատկությունը այս գրասենյակի այս է, լիֆտը, որը որ մենակ աշխատում է գրասենյակի աշխատակիցների համար։ Դրսից լիֆտը կանչում եք, ելնում եք միանգամից ձեր աշխատասենյակ։ Տարածքը ունի մի քանի աշխատասենյակներ մեծ և փոքր մակերեսներով, ունի նաև կոնֆերանս զալ և իհարկե մեծ ընդարձակ խոհանոց։ Կա նաև առանձին տղամարդկանց և կանանց համար նախատեսված լոգարան սանանգույց։ Տարածքը ամբողջությամբ վերանորոգված է, բոլոր կոմունիկացիաները առկա են, ամբողջ տարածքով տեղադրված են օդորակիչներ։ Այստեղից արդեն բարձրանում ենք դեպի չորրորդ հարկ, որտեղ որ ունենք ևս մեծ ընդարձակ տարածք, որը կարող եք օգտագործել ըստ ձեր ցանկության։ Իսկ սա արդեն դրսի հատվածն է, որտեղից որ աստիճանավանդակով բարձրանում ենք դեպի տարածք։ Ուրեմն 260 քառակուսի մետր ընդհանուր ջեռուցման համակարգը ամբողջությամբ քաշված, օդորակիչները տեղադրված, ազգային ժողովի տեսարանը առջևում, իսկ տարածքի արժեքը ամսավճարը 1 միլիոն 700 հազար դրամ ամբողջությամբ երրորդ հարկը ձեր տրամադրության տակ է, երրորդ հարկի մեջից էլ բարձրանում ենք չորրորդ հարկ, այնտեղ էլ առանձին տարածքով, ամենակարևորը վերելակ, դրսից նստում եք վերելակ ու հելնում եք ձեր աշխատասենյակ։ Զանգահարում եք համարներով, ծանոթանում եք, գալիս եք, տեսնում եք ընդհանուր տարածքը, գալիս եք, սկսում եք ձեր մեծ թիմով աշխատել ու գրանցել մեծ հաջողություններ։ Շապեր։ Հուսամ ձենս։